Ermənistan tərəfinin son günlərdə Azərbaycan ordusunun ona vurduğu ziyanlarla barışmaq və işğal etdiyi Azərbaycan torpaqlarını azad etmək niyyəti yoxdur. Belə ki, bu dəqiqələrdə işğalçı ölkənin kütləvi informasiya vasitələrindən alınan məlumatlardan aydın olur ki, səfərbərliyə cəlb olunan şəxsi heyətə təlimlər keçirilir və Azərbaycan ordusu üçün qurbanlıq quzular hazırlanır. Yüksəliş TV olaraq kadrları sizə təqdim edirik. Խուսավարում կրակային աջակցման ուժերի օգնությամբ բաց դաշտում ու ծածկաճեղքերում մարտավարական հնարքների կիրառում նպաստավոր բնագծերի զբաղեցում, ուսուցանվող հարցերն ու մարտավարական սցենարները բազմաթիվ են։ Հաշվի առնելով պատերազմական իրավիճակը, դասընթացները կարճաժամկետ են, բայց հագեցած ցերեկային ու գիշերային գործնական պարապմունքներով։ Բոլորն էլ ժամկետային ծառայություն անցած ու փորձառու մարտիկներ են ու լավ են գիտակցում։ Ժամանակը սուղ է, պահը օրհասական։ Ուստի պետք է